գոնե մոտավոր թվեր ունենք, թե Արցախից բռնատեղահանվածներից որ տոկոսն է, որ Հայաստանում է, որ տոկոսն է, որ Հայաստանից դուրս է եկել։ Իրականում իհարկե արտագաղթը եւ առհասարակ տեղահանվածների արտագաղթը ինձ համար եւս շատ ծանր ու ցավալի թեմա է եւ մշտապես հետեւելով պաշտոնական հրապարակումներին կարող եմ ասել, որ այսպես ստացվել է, որ 15,000, միջինում 15,000 թիվը դարձել է կարծես թե հարաբերական կայուն թիվ, այսինքն երբ պաշտոնական ամփոփագրերին ծանոթանում ենք կամ պաշտոնական տեղեկատվությանը, ընդհանուր շարժը հաշվի առնելով, նկատի առնելով, միշտ 15,000 թիվը բացակայում է Հայաստանի Հանրապետությունից։ Այսինքն փորձենք ճշտել տարվա կտրվածքով 15,000, թե Արցախից դուրս գալուց հետո Հայաստան հասնողներից 15,000-ը դուրս եկել նաև Հայաստանից։ Դե եթե նկատի ունենանք, որ բոլոր, գրեթե բոլոր հրապարակումներում կարծես թե այս թիվն է շրջանառվում, այսինքն երբ որևէ պարբերականությամբ տալիս են ելք եւ մուտք արած տեղահանվածների թվերը, մշտապես այս թիվը գերակշռող է լինում։ Այսինքն նշանակում է, որ պարբերաբար ամեն տարվա կտրվածքով գոնե 15,000 մարդ Հայաստանի Հանրապետությունից մշտապես բացակայում է։